կներ որակի ենթակառուցվածքների զարգացման վարչության։ Նախ պետք է նշեմ, որ ՀՀ-ի գնորդի եւ վաճառողի միջև առևտրային գործողություններում կիրառվող ավտոտրանսպորտային միջոցների լիցքավորման համար վարելավ Խաբաշի աշտարակների ճշգրիտ աշխատանքների եւ հսկողության իրականացման նպատակով իրականացվել են մի շարք համատեղ քննարկումներ շուկայի վերահսկողության տեսչականարմի եւ տեսչականարմիների աշխատանքների համակարգման գրասենյակի համապատասխան ներկայացուցիչների մասնակցությամբ։ Համապատասխան քննարկման արդյունքում եւ հանգելով այն եզրակացության, որ համապատասխան իրավակարգ հարաբերությունը կարգավորող իրավական ակտը բացակայում է, նախատեսվում է առևտրի ծառայությունների մասին օրենքում կատարել համապատասխան օրենսդրական պահանջի լրացում։ Նշված առաջարկությունը պայմանավորված է այն հանգամանքով, որ առևտրի ծառայությունների մասին օրենքի 4-րդ հոդվածումը լրացումը նախատեսվում, պայմանավորված է այն հանգամանքով, որ վարելքաբաշխի ճաշտարակները օրենքը կարգավորող տիրույթում դիտարկվում են որպես առևտրի օբյեկտներ, որտեղ իրականացվում է ավտոտրանսպորտային միջոցների լիցքավորումը համար օգտագործվող վարելիքաբաշխի ճաշտարակների աշխատանքային վարելիքի արգու վաճառքը։ Այս համատեքստում հարկ է նշել, որ բաշխի ճաշտարակները համարվում են չափագիտական օրենսդրական չափագիտական հսկողության ենթակա չափման միջոցներ, որոնք պետք է պարտադիր տեսակահաստատված և ստուգաչափված լինեն համաձայն չափումների միասնականության ապահովման մասին օրենքի։ Չստուգաչափված չափման միջոցների շահագործումը արգելվում է։ Չափագիտական բնագավառում չափագիտական վերահսկողությունը իրականացվում է շուկայի վերահսկողության տեսչական մարմնի կողմից, որի հիմնական նպատակներից է հանդիսանում տվյալ բնագավառում օրենքով և այլ իրավական ակտերով սահմանված չափագիտական կանոններ, նորմերի խախտման բացահայտումը, կանխարգելումը և դրանց վերացումը։ Նախ մի փոքր հակիրճ ներկայացնեմ բաշխի ճաշտարակների հետ կապված, որ իրանցից ենթադրում են ընդհանուր իրանք իրանց աշխատանքային և կառուցվածքային սկզբունքներով նույնական են, գրեթե շատ քիչ են տարբերվում։ Ներկայացնեմ, որ կառավարման համակարգի միջոցով, վահանակի միջոցով աշխատակիցը գնորդի կողմից պահանջված վարելիքի չափը ֆիքսում է, այնտեղ վերջինս ազդանշան է տալիս էլեկտրոնային բլոկին, էլեկտրոնային բլոկն է ազդանշան է տալիս հիդրավլիկ բլոկին, և նրա միջոցով, լիցքավորման խաղովակի միջոցով վարելիքը բաց է թողնվում։ Էլեկտրոնային բլոկը ունենում է հաշվիչ համակարգ, որը հաշվում է և զանգվածը, և ծավալը վարելիքի տվյալ դեպքում։ Այս ամբողջ գործընթացը կառավարվում է էլեկտրոնային բլոկի ծրագրային ապահովման միջոցով։ Ծրագրային ապահովումը ունի մուտքի 3 ռեժիմ. դա հաշվիչ ռեժիմն է, օպերատորի ռեժիմն է և կարգաբերման ռեժիմն է։ Տնտեսվարող սուբյեկտները շատ հաճախ հնարավորություն են ունենում արտադրական գործարանի կողմից տրված շահագործման և սպասարկման ձեռնարկի համաձայն կառավարման վահանակի միջոցով իրականացնեն անթույլատրելի միջամտություններ, ինչը հանգեցնում է թերլցումների։ Դրանից խուսափելու նպատակով և այդ խնդիրներին համապատասխան լուծում տալու նպատակով այս օրենսդրական նախաձեռնությամբ ենք հանդես եկել, դա կարող եմ ասել, նախատեսվում է, որ կարգավորման ռեժիմը կահավորված լինի ռեգիստրով, ռեգիստրը պետք է ունենա ռեժիմ մուտք գործելու ֆիքսի իր մեջ ռեժիմ մուտք գործելու ժամը, ամսաթիվը, կատարված ցանկացած փոփոխություն և նման օրենսդրական պահանջի կիրարկման արդյունքում հնարավոր է, որ կարգավորվեն, այսինքն հնարավոր չի կկարգավորվեն գրեթե ամբողջովին կարգավորվեն ստուգաչափված վարելիքաբաշխի ճաշտարակների տնտեսվարող սուբյեկտի կողմից միջամտությունների, անթույլատրելի միջամտությունների բացառումը և դրա արդյունքում թերլցումները գրեթե կվերացվեն։ Շնորհակալություն Տիկին Կուրղինյան մանրամասն ներկայացնելու համար, բայց քանի որ ոնց հասկանում խնդիրը առնչվում է ուղիղ շուկայի վերահսկողության տեսչական մարմնին, խնդրեմ պարոն Կոտոլյանը նույնպես ներկայացնի մի քիչ ավելի պարզ լեզվով խնդիրը որն է, ինչ ենք, ինչն է խնդիրը ու ինչ ենք, ոնց ենք ուզում լուծել։ Տեսեք, խնդիրը հետևյալն է, ինչպես գիտենք, տեսչական մարմինը ստիպում է տնտեսվարողներին, որպեսի տնտեսվարողները տարին մեկ անգամ անցնեն ստուգաչափում և շչամը իրականացնում է ստուգաչափումներ։ Իրականում պատմությունը ցույց է տվել, որ ստուգաչափված վարելիքաբաշխիչ աշտարակները շատ ժամանակ վարելիքը
լցնելուց իրականացնում են թերլիցքավորում։ Երկար ժամանակ ուսումնասիրություններից հետո եկանք այն եզրահանգման, որ տնտեսվարողները ուղղակիորեն միջամտում են Բարելիքաբաշխիչ աշտարակի ծրագրին ու ստիպում են խաբել քաղաքացիներին։ Այս նախաձեռնությունը նրա համար է, որպեսզի մենք տեղադրենք հավելյալ ծրագիր Բարելիքաբաշխիչ աշտարակների մեջ, որը օնլայն ռեժիմով ինֆորմացիան կտա տեսչական մարմնին եւ այլ ցանկացած մարմնի, որպեսզի մենք հասկանանք ստուգաչափված չափան միջոցներին եղել է միջամտություն, թե ոչ։ Միջամտություն լինելու դեպքում հստակ կհասկանանք, որ տնտեսվարողները բնականաբար ինչ-որ չարամտություններ ունեն, որը որ կբերի հետագա սանկցիաների տնտեսվարողների հանդեպ։ Այսինքն մի քիչ էլ պարզացնենք, դուք ստուգաչափում եք այդ, կամ դուք չնկատի ունեմ համապատասխան մարմինները, դրվում է այդ աշտարակները, բայց տնտեսվարողը հնարավորություն ունենում այդտեղ խարդախություն անելու, այսինքն այդ սոֆթին է ինքը միջամտում, կարող է այդ պահին փոխել թերլիցքավորել, հետո ինձ իմանա ստուգումա գալու, էլի բերի տեղը կամ նույն, ասեմ ավելին, քանի որ հիմա տեխնոլոգիաները զարգացել են, այդ ամեն ինչը կարողանում են իրականացնել հեռավար ռեժիմով, այսինքն Wi-Fi-ով հնարավորություն ունեն կպնելու Բարելիքաբաշխիչ աշտարակին, օրինակ երբ որ տեսչական մարմնի աշխատակիցներն են մոտենում ստուգում անելու ժամանակ, այդ ժամանակ Բարելիքաբաշխիչ աշտարակը լիցքավորում է շատ ճիշտ, իսկ այն ժամանակ, երբ որ մոտենում են քաղաքացիները գնում կատարելու համար, հնարավորություն ունեն ցանկացած գործակից փոխելու ու թերլիցքավորում իրականացնելու։ Դրա համար հիմա, այսինքն այս հերթական դեպքն է, որ ապացուցում է, որ տնտեսվարողները միշտ մի քայլ առաջ են ու ավելի հնարամիտ են, քան իշխանությունները, որ այսինքն հիմա կարողանում ենք մի հատ ինչ-որ բան անենք, մեկը մի քանի ամիս հետո պարզվի, որ այդ շրջանցող ճանապարհել են, թե սրանով հարցը փակում են։ Այս դեպքերից մեկն է, որ զուգահեռ ենք գնում Պարտոնյան։ Վերջի հարցի տրամաբանական շարունակությունն է, սա կոնկրետ դեպք է եղել, որտեղ ըստ էության այսպես ասած բռնել եք կամ ենթադրում եք, նու վստահ եք այդպես է, թե ենթադրությունն է եւ կանխավարկածով շարժվելու առաջ փորձում ենք այսպես ասած հակառակ արդեն քայլը անել։ Տեսեք, կանխավարկածը եղել է, խնդիրը ինչու՞ն է եղել, որ ստանդարտացման եւ չափագիտության ազգային ինստիտուտը ստուգաչափում է հստակ ինչ-որ Բարելիքաբաշխիչ աշտարակ, տնտեսվարողին սերտիֆիկատ, որ ստուգաչափված է, որից մի քանի օր հետո տեսչական մարմինը շատ պատակ ընգնում այդ նույն տեղը ստուգման, հայտնաբերվում է թերլիցքավոր։ Այսինքն կոնկրետ այդ դեպքը այն դեպքերից էր, երբ որ տնտեսվարողը չէր հասցրել փոփոխություն իրականացնել, որից հետո դե բնականաբար մեր ծանոթ գործընկեր, թե Հայաստանի, թե այլ երկրների կոլեգաների հետ խորհրդակցեցինք ու պարզվեց, որ նման բաներ է լինում աշխարհում։ Որպեսզի Հայաստանում դա համատարած չլինի, հիմա մենք ուզում ենք այս ռեժիմը ներդնենք, որ տնտեսվարողները չհասցնեն արդեն հստակ արդեն գործարկել է ամեն ինչը։ Շնորհակալություն։ Խնդրեմ, թե կարելի է, իսկ ինչ արժի դրա ծախսը, ինչքան է պետության վրա։ Կմիացնեք պարոն Կոտուլյան։ Հա, մեկ էլ պարոն Պապյանի հարցին պատասխան, այդ սարքերը տնտեսվարողներն իրենց հաշվին են առնում։ Իրենց հաշվինն է եւ նախնական այդ 600 000-ը նստելու ամեն մի լցակայանի։ 600 000։ Տարակի համար առանձին դա պետքա տեղադրվի, թե լիցքավորման ընդհանուր կայանի համար մի հատ պետքա տեղադրվի։ Ամեն մեկի համար պետքա տեղադրվի։ Ամեն աշտարակի վրա։ Ամեն մեկը 600 000 դրամ ու տնտեսվարողը դա իր հաշվին պետք է կտա։ Նախնական այո։ Սա երբ եք նախատեսում, որ ուժի մեջ մտնի։ Դե ժամանակ կունենան, որ ձեր բերեն։ Լավ, պարոն Բագրատյան, հետո պարոն Ահազյան։ Որքան հասկացա, այս Բարելիքաբաշխիչ աշտարակի աշխատանքին հետևելու նպատակ ունի այս սարքի տեղադրումը, այսինքն եթե ցանկանան միջամտել տեսչական մարմինը կամ համապատասխան կառույցը տեստի, որ մուտքա գործվել համակարգ միջամտությունը։
Շատ լավ։ Իսկ օրինակ, նույնպես կարող է հաճախ կարողա օբյեկտիվ պատճառներով համակարգ մուտք գործելու անարա արդիթ լինի, այսինքն օրինակ թե հոսանքազրկվել է ամբողջովին եւ ռեստարտ է արվում եւ ինքը փորձում է մտնի համակարգ։ Հիմա դուք դա դիտարկեք որպես միջամտություն, ինչքանով է դա ճիշտ, ինչքանով է ինկատուն եմ այդ սարքը ապահովելու, որպեսզի հասկանալի լինի, որ տնտեսվարողը չարամտորեն է մտել այդ համակարգ, այլ ոչ թե ստիպված է մտել, որտեղ որոշակի աշխատանքներ կարգավորի ձեր կարծիքով։ Հանամորում ենք կարգի մեջը, նախատեսենք այդ օբյեկտիվ միջամտումները, որ տենանք ու այդ հարցը կփակենք։ Կարգի մեջ դա կնախատեսենք։ Անելուց առաջ, իհարկե, կարողանա տեղեկացնել թե տեսչական մարմնին, թե այլ պետական կառույցներին, ովքեր որ կհետևեն այդ կարգաբերման ռեժիմին, որպեսզի հետագա սանկցիաներ չկիրառվի տնտեսվարողի համար, կամ հենց իսկ մեր ներկայությամբ այդ ամեն ինչը տեղի կունենա։ Տնտեսվարողներին մենք մոտենում ենք անմեղության կանխարգելածով նրանց գործողություններին։ Ենթադրվում է, որ կլինեն նաև անբարեխիղճ տնտեսվարողներ, բայց մենք այստեղ այս սարքը տեղադրելով, օրինակ թե բարեխիղճ եւ անբարեխիղճ հաց չորի հետ խառնելու խնդիր կարող ենք ունենալ, այն պարզապատճառը, որ եթե օրինակ դա համարելու եք ահազանգ, բայց դուք կարողանալու եք այդ լրացուցիչ սարքի միջոցով ճշտել, թե արդյոք այդ միջամտությունը եղել է ձեր ասած ուղությամբ, մասնարարպես որպեսզի այնպիսի ծրագրային փոփոխություն անեն, որ 20 լիտրի փոխարեն լսնի ասենք 19.5 լիտր, դուք կարողանում եք այդ սարքի միջոցով դա ճշտել, թե այդ սարքը որևէ դեր չի կարողանալու խաղալ, ապացուցելու, որ միջամտվել է հենց համակարգի ծրագրային այդ մասին, այլ ոչ թե ընդհանրեն ռեստարտի հետ կապված գործողություններ են իրականացվել։ Դե ծրագիրը պետք է ունենա այդ հնարավորությունը, որ հասկանանք դա հոսանքի կամ ռեստարտի հետևանքով մեր մոտ տվյալները գալիս խախտված կամ ինչ-որ հստակահազան գալիս, թե միջամտության։ Միջամտության դեպքում բնականաբար կունենանք ստուգում, ստուգման ընթացքում կպարզվի, որ միջամտություն ա եղել եւ թե լիցքավորում կա, կլինեն սանկցիաներ, իսկ եթե պարզվի, որ միջամտություն չկա, դա ռեստարտի հետևանքով ա եղել, բնականաբար եւս մեկ անգամ թող ստուգում լինի, ստուգման արդյունքում եթե պարզվի ամեն ինչ նորմալ ա, ոչ մի տնտեսվարողի հանդեպ ոչ մի բան չի լինի։ Ճիշտ է, էլի պարոն Աղազյան, դուք էլ կներեք, պարոն Բագրատյանի հարցը շարունակեմ, որովհետեւ կարող է անորոշություն մի քիչ առաջանալ։ Խոսքը վերաբերվում ա այս կարգաբերման ռեժիմի ռեգիստրներին, որոնք նոր պիտի տեղադրվեն։ Հիմա պարոն Բագրատյանը ասում ա, եկեք հասկանանք դա չարամիտ ա թե չէ, ես հարցը այսպես ձևակերպեմ. այդ ռեգիստրին միջամտելու օբյեկտիվ անհրաժեշտություն տնտեսվարողը կարող ա ունենալ, թե չէ, ինքը դրա հետ պետք է ընդհանրապես գործ չունենա։ Տնտեսվարողը հիմնականում պետք է դրա հետ ընդհանրապես գործ չունենա, պետք է շչամը ստուգաչափումն անի, կապարակնիկները դնի ու այլևս տնտեսվարողը պետք է աշխատի մեկ տարվա ընթացքում այդ ռեժիմով։ Միջամտությունները լինում են այն դեպքում, երբ որ լինում է չարամտություն կամ ծրագրի խափանում։ Եթե ծրագրի խափանում եղավ, բնականաբար կտեղեկացնեն թե տեսչական մարմնին, թե սչամին, այդ դեպքում բնականաբար տնտեսվարողներին ոչ մեկ ոչ մի բացասական ձևով չի վերաբերվի։ Քանի որ վարչական իրավախախտումների վերաբերյալ օրենսգրքում նշվում է այդ խախտման դեպքերը ու ասում են, որ կարգաբերման ռեժիմի աշխատանքի ցանկացած միջամտությունը, այսինքն այդ ցանկացած միջամտությունը, որը պատժվում է 500 000 դրամ տուգանքով, այս դեպքում ցանկացած, որ հիմնավորված թե չհիմնավորված, արդեն այս ցանկացած բառինքը չի ենթադրում, որ անկախ ամեն ինչից տուգանքը կիրառվել, օրինակ ձեզ նախապես զանգին, ասեն այստեղ խնդիր կա, կարող ենք ինչ-որ բան անել, ասեք հա, բայց դա էլի կդիտարկվի որպես միջամտություն։ Հասկացա։ Շատ լավ։ Խնդրեմ, պարոն Աղազարյան, կներեք, որ ձեր հարցը այսքան հետաձգվեց։